Օրինակի համար, եթե Պավել եղբայրը, ձեր հովիվը, եպիսկոպոսը, գա պաշտամունքի սպորտային համազգեստով կամ էլ ջինսերով, ինչպես դուք դրան կարձագանքեիք, հանկարծ ու եկավ, ինչ կմտածեիք դուք նրա մասին, եթե Պավել եղբայրը գար սպորտային համազգեստով եւ կանգներ ամբիոնի ետևում։ Մեր մարդն է կասեին։ Դուք երևի կսկսեիք աղոթել, Տեր, օգնիր հասկանալ, թե ինչ է կատարվում մեր եղբոր հետ։ Մեր եղբայրներից մեկը գնում է ճանապարհային ոստիկանություն, ինչ որ հարցեր է ունենում լուծելու։ Ասում է մտավ մի երիտասարդ, կարճ անդրավարտիքով, շորտով։ Իսկ մուտքի մոտ ոստիկանը նրան ասաց. նախ եւ առաջ գնա եւ փոխվիր, ղեկավարության մոտ այդպես չեն մտնում, եւ պարզապես նրան չթողեցին ներս մտնել։ Աշխարհի մարդիկ հասկանում են այս կանոնները։ Դրա համար մենք քրիստոնյաներս, երբ այսպիսի հասարակ բաներ ենք ասում, դա հոգևոր չէ, մարմինն ու արյունը երկինքը չեն ժառանգելու, դա մեծ մոլորություն է։ Ինչու՞։ Քանի որ Աստծո համար միևնույն չէ, քանի որ դեռևս Ադամից ու Եվայից սկսած Աստծո համար միևնույն չի եղել նրանց մերկությունը։ Եվ այսօրվա համար էլ Պողոս առաքյալը նոր կտակարանում գրում է առաջին Թեսաղոնիկեցիս թղթի 5-րդ գլխի 23-րդ խոսքում. «Եվ խաղաղության Աստվածն ինքը թող սրբացնի ձեզ ամբողջապես եւ ձեր ամբողջ հոգին, շունչը եւ մարմինը թող անարատ պահվի մինչև մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալուստը»։